Ես արիս ախալի սամզով բրունդըպիտ պիրդապեր էթերշի դղես ուկը կարտուլի ոտնեբա պոտշի սարջունո շտապս օպիցիալ ուրատ գախսնիս պոտշի մաժորիտարի դեպուտատովիս կանդիդատի էկա բեսելիա մոսախլեովաստան պ Վիսա ուբրև իմ պրոբլեմ եմ զրոմելից պոցած ու խեպս, տան պրոբլեմվիս կադեցխոտ ես գզեպսը, չույն շետավազեպաս է, կարտուլի ոտնեպա, ասպիր դեպա պոտիս համումջելոս, դխես չույն տաներթատի կնեբիան կո